Haka, metru mici. Haka? Aia, haka. Մետրոն փակ է։ Այս արտահայտությունը Երևանի մետրոպոլիտենից օգտվողները վերջին շրջանում շատ հաճախ են լսում։ Այսօր առավոտվանից մետրոպոլիտենը կրկին փակվել էր։ Պատճառն այն էր, որ այսօր ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն հերթական անգամ տեղեկություններ ստացվել, որ մետրոպոլիտենի բոլոր կայարաններում եւ Զվարթնոց միջազգային օդանավակայանում պայթուցիկ սարքեր են տեղադրված։ Ինչից հետո ժամը 10:30-ի դրությամբ մետրոպոլիտենի աշխատանքները դադարեցվել էին եւ աշխատակիցներն ու ուղևորները տարհանվել էին։ Ժամը 14:55-ի դրությամբ մետրոպոլիտենի բոլոր կայարաններում որոնողական աշխատանքներն ավարտվել են։ Ոչինչ չի հայտնաբերվել։ Իսկ 15-ի դրությամբ մետրոպոլիտենը վերականգնել է բնականոն աշխատանքը։ Հիշեցնենք, որ այս ամսվա ընթացքում մի քանի անգամ արդեն նման հազանգեր հնչել են եւ որոնողական աշխատանքներից հետո ոչինչ չի հայտնաբերվել։ Այս առնչությամբ CVKM-ը զրուցել է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանի հետ եւ վերջինս նշեց, որ կոնկրետ մետրոպոլիտենի հետ կապված հանցանք կատարած անձին կամ անձանց հնարավոր չի եղել պարզել։ Բայց այլ դեպքերով բացահայտումներ եղել են ու նաեւ քրեական պատասխանատվության ենթարկվողներ են եղել, նաեւ անձին, ում նկատմամբ բժշկական բնույթի կադրանքի միջոցը կիրառվել։ Այս դեպքի բացահայտումը որոշակի բարդություն է ներկայացնում, քանի որ կիրառվում են տեղեկությունը հայտնելու այնպիսի միջոցներ, որոնցով հանդրահարույց է անձանց հայտնաբերելը կոնկրետ վերջին շրջանում մի ռազմավարական եւ այլ օբյեկտներում ռումբեր տեղադրված լինելու մասին կեղծ տեղեկություններ հայտնելու դեպքերի առնչությամբ նախաձեռնված քրեական վարույթներն ուղարկվել են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն քննությունն այնտեղ կատարելու այդ դեպքերի փոխառնչությունները, ինչպես նաեւ հանցավոր արարքը կատարած անձանց հայտնաբերելու նպատակով։ Նշենք, որ հաբեկչության մասին սուտ տեղեկություններ տարածելու համար քրեական օրենսգրքով նախատեսված է պատիժ, որն ուժի մեջ է մտել հուլիսի 1-ից։